Քո էլ պետք է ցուցակ ունենաս, ըստ Telegram-ով ես, չէ՞, զանգը։ Հա, հա, հա։ Նայ, մի ցուցակագրի կանոնադրության հեռախոսի համար հաստիկ վերցրել։ Հա։ Նայես բանը։ Լոքսար ես քաղաք եմ, քեզի բանով ֆայլով կղրկեմ։ Չէ, չէ, ախպեր, միտինգի բան չկա, ինք զուտ պատերազմի մասնակիցների հետ հանդիպում ա ունենալու։ Ահա, всё, ախպեր ջան, այդքան բան։ Այնտեղ մարդ կա, ասեք պրոտեզով կա, մարդ կա կալյասկով, մարդ կա չալիգով, մալիգով է, вообще նորմալ է, էլի։ Ախպեր։ Արամ ջան, մի քարտ գցեք է։ Հա։ Քսե ախպեր, քսե ես ինչ կարամ ասեմ, մեկը քսե Մասիսից եկե, մեկը Պանտաներից եկե, բանի, в общем, 10 հոգի են, կարող է մարդը 10 հազարի չափով այդպես գցվի, որ հետո առաջ բաները չեղեն իրանց մոդն են։ Ռուբ ջան, մի հատ խնդրանք, էլի, մի հատ ախպերների հետ խոսա ասա, էլի, այդ ծախսը, խոսք ինչ կան, մեկ տաքսով, մեկ գազը լցե, вообще, ինձ մի հատ կլորիկ թիվ ասա։ По-любому սարին նույն թիվն եմ ղրկելու, ախպերս, հենց չի որ մեկին ավել, սա ռայոնից դուրս են եկել, այս մարդեր են, որ քաղաքի մեջ չկա, էլ եկել։ Ով է մեկը աշտարակ, երկուսը աշտարակից են եկել, Վահենք Սպանտանից են եկել, հա, Մասիսից, Արարատից, այդ էլից են եկել, ախպերս։ Ինչ կղրկես ախպերն են, կղրկեմ իրանց, էլի, ինձ չի որ։ Հա, չէ, մեռնեմ, չէ, հա, այդ եմ ուզում ջոկեմ, էլի, որ ես էլ ասեմ օֆիսը գցեն, էլի, հասկացանք ես։ Դե ասա ախպերս, հիմա ասա ախպերս, մարդկանց ինչ պետք է, հիմա ինչ է գցես, ասել եմ այդ ախպերս, հենց չի որ դե բան կա, զազորնի, որ խոշորակ մի 1000 դրամ էսի անելի կամ 1000 դրամ էի անելի, դե որ ես ոնց էլ ասեմ, պալուբոմ իրանք ասել են հարց կտամ։ Ուղղակի որ հենց այդպես դուրս եկի, արդեն սկսել էին ինձ զանգել վրա վրա, բա ախպեր, չենք երը, մենք երը, բան ասա ախպերս, սեսա կազմակերպել։ Մի հատ տղան կա, մոտներս էլի համ գործանող է, համ ընկերություն ենք անում, էլի։ Հա։ Ինքն էլ ա գալիս, ինքն էլ կա գարած քո ասած վիրավորում ստացած։ Խավոր, երկուսվա պահով։ Ինչով են գալիս էս մարդիկ։ Կար ավտոներ չունեն։ Ավտոբուս են կարամ ախպեր։ Կարող ա ունեն էլ, հա, ունեն, ոնց չունեն։ Ախպեր, ասել եմ, բա, բանը, թող մի 4 հոգի, 5 հոգի, ամեն, ոչ, 5 հոգի նստեն, ախպեր, ցենց այդ բենզին, մենզին հարցը կլուծեմ, էլի, կար, դե անցած անգամ էլ եմ ասել։ Թող իրանք Ամջան, գան, գան։ Մի կարող տենց ասեմ, ասեն, չէ, չենք կարող, մետ անք, ամջան, բոզի տղա են սրանք, ախպեր։ Պատկես որ ասեն, այնպես մարդիկ կան, մեր որ էլ ասելու չէ, էլի։ Հա, հա, ուրեմն точно էլ իմացել եմ տեղը։ Ախպեր, բայց դա ուրիշ մարդ է, ինչքան ես գիտեմ։ Հա, դե ինչ արենք ուրիշ մարդ է։ Նավիգատորը երեկ կոնգրես գետակ, ախպեր։ Հա, ոչխարներին կտանեմ, արա կեսը ոչ ճամփա գիտեն, ոչ տեղ գիտեն, արա որս տանեմ։ Ամեն մեկի հետ մի հատ նավիգատորով մարդ կնստեցնես կքշեք։ Հա, դե տես պետք է անեմ, ախպեր։ Կարեն, 50,000 փող իմ փոխանցի։ Ինչու համար է պետք է փոխանցել, հա։ Ախպեր, զանգել են, գոզում են։ Արա, ասա, այ դեբիլն են, մյուս անգամ հետը հեռախոսով այդքան փողի անունը գիտակ, որ ինչ արա, ասա, մեծ տղայք, ձեզ եսին կայնած են կտե արա, հորս արա։ Ախպեր, մեկը բենզին, ախպեր 10 ղրկել է, հետո 20, ախպեր, բանը, բենզինով ա մի ավտոն, ես իմ ինչ, բան, ման, մի հատ 20 էլ որ ղրկես, նա ղրկել եմ, դե դու իմաց, էլի, պրոստո։ Ախպեր, դե։ Ախպեր, 2-3 գնդապետ, 25 պիղծ է։ Էդի ում մասին է խոսքը։ Կանդազի։ Մի խոսք ասենք, այդ նույն տղեկը, ախպեր, այդ նույն տղեկը Կանդազի հետ են, որովհետև գիտեն, որ եկուց Կանդազի մոտ պաշտոնյա դառնալու դրանց տանի, որ չտարավ, Ախ, էդի պալյուբոմը գդե էդնա եղան։ Ես չոր- Որի գոհարն որ էլի երը։ Ով։ Գոհար, մի գոհար, նեն աղջիկն։ Սինքի։ Լավ։ Մինիմումը ինքը պետք է դառնաս Սփյուռքի նախարար։ Քառօրյային ուր է։ Մարդ պարոն, դրած պատերազմի հերոս, կուզեմ հասկանամ, Հա, Սփյուռքի համար։ Բա դուք դրերեք, դուք ձեզ մեղը դրիք։ Դուք չեք դրի պատերազմի հերոս։ Ընկեր, ձեզն է չէ՞ էլի։ Ոյ, արա։ Չեմ, մի ենք ինձ հարկի պատերազմի հերոս Արեգանը սարքի։ Պատերազմի հերոսն է, բրատ։ Արի տանեմ ցույց տամ։ Դեռնենք Եռաբլուր ցույց տամ։ Երեկ, որ իրան բռնել են։ Արտակերտի միլպետը իմ մոտն էր պահեց։ Քսա ես ենթադրում եմ իրան բռնում են Դանելյան Նորիկի գործով։ Ինքը 1991 թվին Դանելյան Նորիկն եղել է Մարտակերտի պաշտպանական շրջանի առաջի կամավոր հրամանատար։ Դանելյան Նորիկ։ Զամն Դանելյան Նորիկին կակաճառը։ Կանդազին քսը կրակը։ Բա հանը գլխը ձեռքերը։ Շկիշ կա մարդ, ինքը մարդը մարդ սպանի։